Հագուստի մոդելավորում արհեստական բանականության օգնությամբ Երևանի պետական հումանիտար տեխնիկական քոլեջում արդեն մի քանի ամիս սեփական նախաձեռնությամբ կրթական պրոցեսը կազմակերպում են ժամանակակից տեխնոլոգիաներով, ապագա դիզայներներին սովորեցնում են, թե ինչպես է արհեստական բանականությունը մի քանի անգամ հեշտացնում մոդելավորողի գործը։ Այս զգեստը վառ օրինակ է արհեստական բանականության կիրառմամբ հագուստ ստեղծելու։ Նոր տեխնոլոգիաներով մի ամբողջ հավաքածու են ստեղծել։ Այս զգեստը լուսանողների հետ միասին կարել են Miss Հայաստան 2024-ի համար։ Նա այս հագուստով Հայաստանը ներկայացրել է Miss Եվրոպա կոնտինենտալ մրցույթում ու առաջին հորիզոնականը զբաղեցրել։ Արհեստական բանականությունը կրթական միջավայր բերելու միտքը քոլեջի նախկին շրջանավարտ, հիմա արդեն դասախոս Արփինեինն է։ Այնինչ ուսումնասիրել է, հիմա նաև դասապրոցեսում է կիրառում։ Հագուստի մոդելավորողի աշխատանքը նոր հավաքածու ստեղծելու համար, որը տևում է ամիսներ շարունակ և բավականին լուրջ գումարներ է պահանջում, արհեստական բանականության միջոցով մենք կարող ենք ճիշտ հրահանգաներ տալու դեպքում ստանալ մեր ցանկալի հագուստի հավաքածուն։ Ցանկալի զգեստը ստանալու համար անհրաժեշտ է ընդամենը ծրագրին որոշ հրահանգներ տալ. հագուստի գույն, կտորի որակ, մի խոսքով զգեստը բնութագրող բառերի շարք ու րոպեների ընթացքում ծրագիրը կառաջարկի 4 տարբերակ։ Ուսանողներին ծանոթացնելով այս մեթոդների մասին ևս, մենք կարող ենք շատ արագացնել իրենց և ստեղծագործական ուղին հեշտացնել, և ինչու չէ, գուցե իրենց միտքը պայծառանա և ավելի ստեղծագործ լինեն, կրեատիվ լինեն արհեստական բանականության օգնությամբ։ Եթե որոշ մասնագիտությունների դեպքում արհեստական բանականությունը կարող է նվազեցնել կամ բացառել մարդկային գործոնը, ապա հագուստի մոդելավորողների պարագայում համակարգը օգնողի դերում է։ Կրթական պրոցեսի հաջող փորձն առաջիկայում մտադիր են կիրառել նաև մյուս մասնագիտությունների դասավանդման մեջ։ Մնացած կրթական մասնագիտություններում քաղաքաշինական կադաստր, հաշվողական տեխնիկա, զբոսաշրջություն ևս մտածում ենք նոր ինչ-որ սկսենք աշխատել արհեստական բանականության օգնությամբ, որովհետև մենք բոլորս գիտենք, որ շուկան այսօր աշխատաշուկան շատ պահանջկոտ է, և գործավատուներն են շատ պահանջկոտ, և մենք պիտի անընդհատ մեր ձեռքը պահենք աշխատաշուկայի զարգերակին, որպեսզի կարողանանք որակյալ կադրեր մատուցել։ Արհեստական բանականության օգնությամբ քոլեջի շրջանավարտները նաև ավարտական աշխատանքներ են իրականացրել։ Նոր տեխնոլոգիաների կիրառմամբ այստեղ փորձում են աշխատաշուկայի պահանջներին համապատասխան մասնագետներ կրթել։ Քրիստինե Ոսկանյան, Արտակ Գևորգյան, Լուրեր,